Հարկորը որդում սրբոքն ամեն։ Այս մի քանի շաբաթների մեջ եկեղեցին անթատ խաչիտոներ է նշում։ Եվ ես կարդալով եկեղեցու նյութերը եւ աղոթքանելով տեսնում եի, թե ինչքան ենք մենք հեռացել խաչի քարոզությունից, այն քարոզությունից, որ մեր սուրբ հայրերը միշտ քարոզել են եւ ապրել են, նոր են քարոզել։ Հիմա շատ դժվար է քարոզանել, գիտեք, այստեղից կանգնում ես, քարոզանել դժվար է, ոչ թե խոսքով, որ դժվար է բարեր ասել, բարեր միշտ հեշտ է ասել, բայց դժվար է այն իմաստով, որ քո քարոզը իսկականից չի լինում, որտեղ դու խոսում ես մի բան, խոսում ես այն ավետարանը, բայց դու այդ ավետարանը չես ապրում, կամ շատ թույլ ես ապրում, եւ քո քարոզը զորություն չունի։ Ես այ մեր քարոզիչներից ա, քարոզիչներին ա վերաբերում։ Դուք էլ որ նստած լսում եք, մենք շատ տեսնում ենք ցավոք սրտես բանը, որ այսօրվա վերջի ժամանակների մեջ մարդիկ լսում են, բայց լսում են այն, ինչ որ ուզում են լսել, ոչ թե այն, ինչ որ քարոզիչն ա քարոզում կամ ինչ որ ավետարանն ասում։ Եվ վերջի ժամանակների մեջ ենք մենք ապրում, որ մարդիկ միտեղ որ հավաքվում են եւ լսում են ավետարանի ճշմարիտ խոսքը, որ իրանց սրտին կպնում ա եւ իրանց դուրը չի գալիս, տեսնում են, որ իրանց ուզած, իրանց սրտի մեջ ջեղածը չի համապատասխանում Աստծո խոսքին, որոշում են այստեղ գնան, որտեղ իրանց ուզածը կլսեն։ Եվ տեսնեղեր են գտնում, եւ այսօր այդպեսի եկեղեցիները, որտեղ լսում են այն, ինչ որ ուզում են մարդիկ լսեն, լեփլեցուն են։ Եվ սա նույնպես Աստծո ավետարանն է, որ ասում է, որ մարդիկ վերջի ժամանակներում պետք է ողջամիտ վարդապետությունից հեռանան եւ իրանց գլխին դիզան վարդապետներ, որպեսզի նրանք այնպեսի բաներ խոսեն, որ իրանք ուզում են լսեն։ Միջդեռ Հիսուսը ավետարանի քարոզությունը սկսելուց առաջ մի շատ կարևոր մի բան արեց։ Կարդանք Մատթեոսի ավետարանի 4-րդ գլխից. «Այն ժամանակ հոգին Հիսուսին տարավ անապատ, որպեսզի Սատանայից փորձվի։ 40 օր և 40 գիշեր ծոմ պահելուց հետո քաղցը զգաց»։ Եվ փորձիչը նրան մոտենալով ասաց. «Եթե դու Աստծո որդին ես, ասա, որ այս քարերը հաց դառնան»։ Բայց նա պատասխանեց եւ ասաց. «Գրված է. մարդ ոչ միայն հացով է ապրում, այլ ամեն մի խոսքով, որ դուրս է գալիս Աստծո բերանից»։ Այն ժամանակ Սատանան Հիսուսին տարավ սուրբ քաղաքը եւ նրան կանգնեցրեց տաճարի աշտարակի վրա եւ ասաց նրան. «Եթե դու Աստծո որդին ես, քեզ այստեղից ցած գցի, որովհետև գրված է, թե իր հրեշտակներին պատվիրելու է քեզ համար, որ իրենց զարքերի վրա կրեն քեզ, որպեսզի երբեք ոտքդ քարի չխփես»։ Հիսուսը պատասխանեց նրան. «Գրված է նաև, թե քո Տեր Աստծուն չպետի փորձես»։ Գրքի Սատանան Հիսուսին հանեց մի խիստ բարձր լեռան գագաթը եւ նրան ցույց տվեց աշխարհի բոլոր թագավորություններն ու նրանց փառքը եւ ասաց նրան. «Այս ամենը քեզ կտամ, եթե այն կնես եւ ինձ երկրպագես»։ Այդ ժամանակ Հիսուսը նրան ասաց. «Ետիս գնա Սատանա, որովհետև գրված է, քո Տեր Աստծուն միմիայն պիտի պաշտես ու միայն նրան ծառայես»։ Այն ժամանակ Սատանան նրանից հեռացավ եւ ահա հրեշտակները եկան եւ ծառայում էին նրան։ Հիսուսը սկսեց իր քրիստոնեական ներողություն, իր կյանքը մեզ որպես օրինակ, եւ քրիստոնեությունը սկսում է այս բանից, որ նա հրաժարվեց։ Մենք այսօր որպես քրիստոնյաներ ուզում ենք շատ բան ունենալ։ Ունենալուց էլ չենք բավարարվում, ուզում ենք ավելի շատ ունենալ։ Այսինքն միշտ մենք ուզում ենք, ցանկանում ենք։ Միջդեռ Հիսուսը տեսնում ենք, որ հրաժարվեց։ Նա հրաժարվեց հացից, չնայած 40 օր ոչ կերել էր, ոչ էլ խմել էր։ Ի տարբերություն մեր նախահայր եւ նախամայր Ադամի եւ Եվայի, որոնք ամեն ուտելիք ունեին դրախտում, բայց բղկություն արեցին, մի բան էլ ուզեցին ուտել, այն ինչ որ Աստված արգելել էր իրենց ուտելու։ Եվ այսօր կապ չունի։ Ես հիշում եմ, մենք սովետի ժամանակ բավականին աղքատ էինք ապրում։ Ես հիշում եմ, մեր ծնողները մեզ ոնց էին դաստիարակում եւ մենք ոնց էինք մեզ զուսպ պահում։ Այսօր որ ուտելիքը շատ է, մեր երեխեքը ավելի, այսպես, եւ մեր շրջապատի երեխեքը, մեր թոռները, չգիտեմ, տեսնում են, որ ավելի շատ ոնց որ չհերիք իրաց, ավելի շատ են ուզում ուտել։ Այսինքն ուտելիքի քանակից կախված չի, սա մարդու ներսի ցանկությունից է կախված։ Մենք պետք է սովորենք որպես քրիստոնյաներ, մենք պետք է Հիսուսից սովորենք, պետք է սովորենք հրաժարվելուց, առաջին հերթին մեր բգից հրաժարվելուց, որովհետև Սատանան կարաս գայթակղի մեզ լավ ուտելիքով,
ճոխ սեղաններով եւ հեռացնի հավիտենական կյանքից։ Մենք պետք է սովորենք հրաժարվել։ Երկրորդ բանը, որ տեսնում ենք, Հիսուսը հրաժարվեց, սա նաեւ որ հրաժարվեց Աստծուն փորձի, Աստծո խոսքի վրա կասկածի։ Սա քանի որ նա Աստծո խոսքով պատասխանեց Սատանային, Սատանան Աստծո խոսքը բերեց Հիսուսին։ Եվ չնայած ցավոք սրտի մեր մայր Եվան եւ հայր Ադամը կասկածեցին Աստծո խոսքի վրա, Աստված իրենց մի բան էր ասել, Սատանան մեկ ուրիշ բան ասեց եւ իրանք լսելով Սատանայի խոսքը կասկածեցին Աստծո խոսքի վրա։ Չհավատացին Աստծո խոսքին։ Եվ այստեղ գիտեք ինչ կարևորը, Հիսուսի վերևից նետվելը չէր։ Եթե նետվեր, իրոք Աստված իրան կպահեր։ Քարը ոտքին չէր դիպչի։ Այստեղ կարևորը Աստծո խոսքին կասկածելն էր։ Սատանան ուզում էր կասկած գցեր Հիսուսի սրտի մեջ Աստծո խոսքի հանդեպ, բայց Հիսուսը Աստծո խոսքին երբեք չէր կասկածում եւ ասում էր. Չպտի դու քո Տեր Աստծուն փորձես։ Փորձելը նշանակում է կասկածում ես, դու արդյոք Աստված ճիշտ ասել թե չէ։ Միշտ Աստված ճիշտ է, միշտ։ Եթե նույնիսկ դու մտածում ես, որ սխալ է, մեկ Աստված ճիշտ է։ Ես վերջերս մենք ճամբարում զրուցում էինք, այսպեսի մի թեմա եղավ, ես ու Իջևանի մեր Արթուր եղբայրն էինք, չգիտեմ ինչից էինք խոսում, լավ չեմ հիշում ինչից էինք խոսում, բայց այս թեման էինք արծարծում, որ ասում էի Արթուր եղբայր, նույնիսկ եթե աշխի տեսածը քեզ մի բան ասում, Աստծո խոսքը մի բան, մենք պետք է այդ աշխի տեսածին չհավատանք, Աստծո խոսքին հավատանք, եւ ինքը հետաքրքիր վկայություն տվեց։ Ասես նույն բանը, երբ որ ես շատ ծանր հիվանդ էի եւ մեռնելու աստիճան, իմ կնոջը Սուրբ Հոգին ասել էր, ասել էր աշխի տեսածին չհավատաս։ Ինչ որ տենաս չհավատաս, իմ խոսքին հավատա։ Սուրբ Հոգին ասել էր, դու քո ամուսինը պետք է բժշկվի, եւ իրավիճակները ամեն ինչ հակառակն էր Աստծո խոսքին։ Պետք ինքը գնում էր դեպի ծանր վիճակի դեպի մահ, բայց քանի որ Աստված էր ասել, այդ ամեն ինչ անցավ, այդ աշկի երևույթները անցավ եւ Աստծո խոսքը հաստատվեց։ Մի հավատացեք Սատանային եւ մի թողեք, որ Աստծո խոսքի վրա կասկած ընկնի ձեր սրտի մեջ։ Ցանկացած կասկած Սատանան կարա օգտագործի եւ տանի։ Տանի իր հետևից, ուղիղ ճամփին հակառակ։ Եվ մենք, որ Աստված մեր եւ Սատանայի միջեւ թշնամություն ա դրել, մենք սկսում ենք համագործակցել մեր ողերի թշնամու հետ։ Մեր սիրող Աստծուն թողում ենք, սկսում ենք մեր ծշնամուի հետ համագործակցել եւ ընկնում ենք իր գերության տակ։ Առաջերթին մենք պետք է հրաժարվենք Աստծո խոսքին վրա կասկածելուց, մենք պետք է հրաժարվենք մեր մտքերից, մենք պետք է հրաժարվենք մեր սխալ գաղափարներից եւ հաստատվենք Աստծո խոսքի վրա։ Եվ երրորդ բանը, որ տեսնում ենք, Հիսուս հրաժարվեց, սա փառքից էր, հառասիրությունից, հպարտությունից։ Սատանան ասում էր, քեզ ամեն ինչ կտամ, ես աշխարհը կտամ, միայն թե ինձ երկրպագի։ Հիսուս հրաժարվեց երկրպագելու Սատանային, Հիսուս հրաժարվեց փառավորվելու այս աշխարհի փառքով։ Ցավոք սրտի մեր նախահայրը եւ նախահայր Եվան եւ Ադամը ուզեցան փառավորվեն, ուզեցան Աստծու պես լինեն, ուզեցան իրանք Աստծուց ավելի մեծ փառք ունենան, չուզեցան երկրպագեն Աստծուն, ուզեցան դառնան Աստծու պես, որպեսզի իրանք երկրպագեն եւ ընկան։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ Հիսուսը իր քարոզությունը, իր ծառայությունը սկսեց հրաժարվելուց։ Եվ մենք էլ, երբ որ քրիստոնյա ենք դառնում, եկեղեցին մեզ կանչում է մկրտության, ի՞նչ է սկզբից անում։ Սկզբից հրաժարվում ենք, չէ՞, եթե հիշում ենք։ Այո, հրաժարվում ենք Սատանայից, նրա բոլոր գաղափարներից, նրա բոլոր այսպես փորձություններ, ամեն ինչից, դուք ինձ լավ գիտեք։ Առաջերթին եկեղեցին մարդուն քրիստոնյա դարձնելուց, մկրտելուց առաջ ասում է՝ դու պետք է հրաժարվես։ Եվ հին քրիստոնյաները, մեր սրբերը գիտեին այս բանը։ Նրանք գիտեին, որ քրիստոնյա դառնան պետք է հրաժարվեն։ Իրանց ունեցվածքից, իրանց դիրքից, նույնիսկ իրանց կյանքից շատ հաճախ։ Եվ իրանք պատրաստ էին այս բանը գնալու։ Այս ժամանակ ո՞վ ավետարանը, եւ այսօրվա ավետարանը, այսօրվա չակերտավոր ավետարանը, հեշտ չի բռնում։ Այսօր ես լսում եմ քարոզներ, ասում են՝ «Արի, Հիսուսի մոտ լիքը փող կունենաս, լավ դիրք կունենաս, օրհնություն, օրհնությունը ես էլ հասկանում եմ, էլի»։ Այս աշխարհի մեջ այս Սատանը նույն բանը չեր ասում։ Ասում էր՝ «Արի, իմ մոտ ես քեզ աշխարհի փառքը կտամ, կկշտանաս, հա»։ Քեզ ոչինչ չի կպնի։ Չէ՞, ոչինչ, ոչինչ չի։ Հիմա Սատանը չի կանգնում, ասում, ես Սատանան եմ եկել իմ մոտ, ասում է՝ Հիսուսի անունով հանդես գալի։ Չէ՞, Պողոս առաքյալ նման, ասում է՝ կեղծ Քրիստոսներ պիտի գան, կեղծ Հիսուսներ պիտի գան եւ գայթակղեսնեն նույնիսկ ընտրյալներին։ Մեր համար շատ կարեւոր է հրաժարվելը, սիրելիներս։ Եվ Հիսուսը
Կարդում ենք, որ ավետարանում այսպես է ասում. Մատթեոսի ավետարանի 16-րդ գլխի 24-րդ մեջ. Այն ժամանակ Հիսուսը իր աշակերտներին ասեց. Եթե մենք գտնում ենք, որ մենք Հիսուսի աշակերտներն ենք, լսեք Հիսուսը ինչ ասում է. Եթե մեկն ուզում է գալ իմ հետևից, թող իր անձը ուրանա, իր խաչը վերցնի ու ինձ հետևի. Որովհետև ով կամենում է իր անձը փրկել, պիտի կորցնի այն, եւ ով իր անձը կորցնի, ինձ համար կգտնի այն. Քանի որ ինչ օգուտ մարդու, եթե ամբողջ աշխարհը շահի, բայց իր անձը կորցնի, կամ ինչ փրկագին պետք է մարդ տա իր հոգու համար. Որովհետև մարդու որդին պիտի գա իր հոր փառքով, իր հրեշտակների հետ, եւ այն ժամանակ ամեն մեկին կհատուցի իր գործերի համեմատ։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, այստեղ կանգնածների մեջ կլինեն ոմանք, որոնք պիտի չտեսնեն մահվան համը, մինչև որ տեսնեն մարդու որդուն իր թագավորությամբ գալիս։ Մենք մի քանի շաբաթ անցավ այս խաչի քարոզությունով, եւ խաչի ամբողջ իմաստը սա էր՝ հրաժարվելը։ Հիսուս ասում էր, ով որ ուզում է ինձ հետևից գա, իմ հետևից գա, թող իր անձը ուրանա, իր խաչը վերցնի եւ գա իմ հետևից։ Իր խաչը վերցնի, այսինքն մենք ոչ միայն պետք է հրաժարվենք, այլև մենք պետք է պատրաստ լինենք, ուրեմն մենք պետք է պատրաստ լինենք նաեւ չարչարանքների, նեղությունների, ինչպես մեր հայրերը, մեր եկեղեցու ղեկավարները ժամանակին արեցին եւ ուրեմն կարողացան իրենց կյանքով ցույց տալ, որ այո, կարողացան ցույց տալ, որ իրենք իրոք հավատում են ավետարանին եւ ավետարանի ուրեմն ճանապարհներով են քայլում։ Մանեի գալիս այսօրվա եկեղեցու նյութը, որ գրված է Մարկոսի ավետարանում 12-րդ գլխում։ Նայեք, Հիսուսը գանձանակի մոտ նստած դիտում էր, թե ինչպես է ժողովուրդը դրամ գցում գանձանակի մեջ, եւ շատերը, որ հարուստ էին, շատ էին գցում։ Եւ մի աղքատ որբևայրի եկավ ու երկու լումա գցեց, որը մեկ գրոշ է։ Նա աշակերտներին կանչեց իր մոտ եւ ասաց նրանց. «Ճշմարիտ եմ ասում ձեզ, որ այս աղքատ որբևայրին ավելի շատ գցեց գանձանակի մեջ, քան մյուս բոլոր գցողները, որովհետեւ բոլորն էլ իրենց ավելցուկից գցեցին, միջդեռ սա իր չքավոր վիճակում գցեց իր ամբողջ ունեցվածքը, իր ամբողջ ապրուստը»։ Այստեղ նայում ենք, որ Հիսուսը նստած էր տաճարում գանձանակի մոտ եւ նայում էր մարդկանց։ Իսկ թոմա Հիսուսը հիմա էլ նստած այստեղ մեր մեջ մեզ է նայում, տեսնի ինչ է մեր բանը, մեր վերաբերմունքը դեպի Աստծո եկեղեցին, դեպի Աստծո ժողովուրդը։ Եվ տեսավ լիքը հարուստ մարդիկ, որոնք գալիս էին մեզ, գումարներ էին գցում, բայց մի կին էլ եկավ, երկու լումա գցեց, եւ Հիսուսը աշակերտներին կանչելով ցույց տվեց այս կնոջը, ասեց, որ այս կինը ամենաշատը գցեց, իր ամբողջ ունեցվածքը գցեց։ Երկու լուման, մենք գիտենք, որ չնչին մի գումար էր, բայց Հիսուսի համար, Աստծո համար մեծագույն մի հատ նվեր էր, որովհետեւ իր ունեցածը գցեց, ոչ թե ավելացածներից, ոչ թե սկզբից մարդիկ իրանց համար տներ էին կառուցում, ձեր էին առնում, այսօրվա առնով մեքենաներ էին առնում, հա, գնում էին ճանապարհորդության, լավ ճոխսեղաններ էին գցում, բան, հետո ինչ որ բաներ բան ավելանում, տանում գցում են եկեղեցուն։ Եկեղեցուն Աստուն առաջերտին, այսինքն իրանք իրանց, հետո եկեղեցուն, չեն կարողանում հրաժարվել նույնիսկ իրենց այն ամենափոքր հաճույքներից, միայն թե Աստուն մի քիչ փոխ տան։ Երբ որ ավելանում, հա, չգիտեն էլ ծախսեն, իրանց խիղճը հանգստացնելու համար տանում գցում են նաև ուրեմն եկեղեցին։ Իսկ այս կինը իր ապրուստը, իր ամբողջ ունեցվածքը գցեց։ Եվ Հիսուսին մոտենալով են երիտասարդը ասում էր, բարի վարդապետ, ինչ անեմ, որ երկինք մտնեմ, չէ՞։ Եվ Հիսուս ասեց պատվիրանները, բայ, ասեց պահում եմ, ասեց, եթե ուզում ես կատարյալ լինես, գնա ունեցվածքը ծախի բաժանի աղքատներին եւ արի իմ հետևից։ Ահա, տեսնում ենք, որ նորից Հիսուսը այդ երիտասարդին կատարելության ճանապարհ ցույց տվեց, հրաժարվելու այն բանից, որը իրան պահում էր,
որովհետև դա էր պահում Աստծուն իրան մոտենալուց, որովհետև տեսնում ենք, որ տրտմեց։ Իրոք դա մի դժվարություն էր իր համար, չէր կարողանում թողնել եւ Հիսուսին հետևել եւ Աստծուն հետևել։ Ինչա պահում ես։ Ինչա պահում ինձ, քեզ այսօր։ Սրա մասին այսօր եկեք մտածենք, սիրելի քույրերս, եղբայրներս։ Ինչ ես դու ուզում, որ չունես, ուզում ես ավելին, կամ ինչ ունես դու, որ էլի ուզում ես ավելին ունենաս։ Ահա այս կնոջ օրինակով, որ երկու լումա գցեց, հայրերը բացատրում են սա, որ մենք մեր ամբողջ ունեցվածքը պետք է տանք Հիսուսին, ինչա մեր ունեցվածքը։ Եվ բացատրում են այսպես, ասում են, հեսա այսպես բարերը կասեմ, բայց բարերը կարևոր չի, դրանց բացատրությունը։ Ասում են մարդը, մի բանա մարդը ինքը ինչ է, այսինքն ես ով եմ, ես ինչ ունեմ։ Այո, ով եմ ես, ինչ ունեմ ես և ինչ կա իմ մոտ։ Ինչն է իմը եւ ինչ կա իմ մոտ։ Սա իմաստը սա է։ Ո՞վ եմ ես կամ ո՞վ ես դու։ Ասում ա դու հոգին ես։ Սա դու ես։ Ինչ ունես դու։ Դու ունես մարմին։ Եվ ինչ կա քո մոտ։ Ինչն ա քոնը։ Դա մարմինն է։ Եվ ինչ կա քո մոտ, այսինքն ինչ դու ունես, մնացած ամեն ինչը։ Այսինքն հասկանալի է ինչ նկատի ունեն հայրերը։ Այստեղ մենք եւ մեր հոգին եւ մեր մարմինը մենք պիտի տանք Աստծուն։ Սա է այս մեկնությունը, որ ուզում է ասեի։ Հիմա ով ես դու։ Կարող ա պատահի դուք ինձ նայեք, ասեք դու սև տղա ես, սև մազեր ունես, սև ունքեր ունես, ուրեմն նախանշ ես։ Հա՞։ Այսինքն իմ մարմնին նայելով ինչ որ բան կարելի է ասել։ Ո՞վ եմ ես։ Ես ես մարդը չեմ, ինչ որ դուք տեսնում եք հիմա։ Այն ներսի, իմ ներսի մարդն ա, այն ինչ որ ես եմ։ Իմ հոգին, այսինքն ինչպիսի հոգի ես ունեմ։ Արդյոք նախանձ եմ, արդյոք բարկասկոտ եմ, արդյոք ես հպարտ եմ, փառասեր եմ, արդյոք ես ողորմած եմ, այ ով եմ ես, սա այն ես, ինչ որ դու ես։ Եվ Աստված ուզում է, որ մենք էսի նվիրենք Աստծուն, մեր հոգին, որպեսզի նա մաքրի, եթե նախանձես, նախանձից մաքրի, որպեսզի քո էությունը փոխվի, եթե հպարտես, հպարտությունից մաքրի քեզ, խոնարհվի, որպեսզի դու փոխվես, դու ուրիշ մարդ դառնաս։ Ցավոք սրտի այսօր մենք հակառակն ենք անում։ Մեր մարմիններին ձևեր ենք տալիս, մեր դեմքերին ձևեր ենք տալիս, մեր հագուստներն ենք փոխում, բայց մեր ներսը մնում է պղծությունով եւ մեղքերով լեցուն։ Եվ մենք մտածում ենք այսպես. հիմա աշխարհում բան է, կոչվում է մարքեթինգային, այսպես բան, մարքեթինգ գիտեք ինչա, որ համոզում են մարդկանց ինչ որ բան առնելու եւ լիքը ձևեր ունեն։ Մարդուն օրինակ ես նայում եմ հեռուստացույցով, դանակներ են ծախում, հենց նայում եմ, ուզում եմ առնեմ։ Նախ, որովհետև կարիք ունենք այդ դանակների, համեն իրանք հենց են ցույց տալի, ուզում ես առնես։ Հետո ասում են, հենց հիմա որ զանգեցիր, ես էլ կտանք, ես էլ կտանք, ես էլ կտանք, բա, հետո զեղ չկանենք, շուտ սիստեմներ են նշակել, որ դու անդադար ուզում ես առնես։ Եվ ամենալավ այդ մարքետոլոգիա էնա, որ մարդկանց կա համոզումը առնել այն բաները, որ իրանց պետք չի։ Եվ այդ բաները, որ իրանց պետք չի, հիմնականում ճոխության առարկաներ են։ Բաներ, որ ասենք մի հատ ունի մարդը, երկու հատ ունի, երեք հատ ունի, ուզում է չորրորդն էլ ունենա, հինգերորդն էլ, տասերորդն էլ, եւ ճոխ բաներ է ուզում ունենա։ Միշտ Հիսուսը ասում էր, եթե ձեզանից մեկը երկու հատ վերարկու ունի, հա, թող մեկը տա նրան, ով որ չունի, չէ՞։ Ավետաներ, չի ասում մեզ։ Ասում է, եթե դու ինչ-որ շատ բաներ ունես, որոնք քեզ պետք չեն, դու ուրիշին, այն մարդուն, ով որ չունի։ Բայց մենք ոչ միայն երկու հատ վերարկու ունենք, ոչ միայն չորս հատ ունենք, ուզում ենք տաս հատ էլ ունենանք։ Մեզ չի երկում։ Ուզում ենք մոդայով ունենանք, ուզում ենք ունենանք, որպեսզի մարդիկ մեզ նայեն, մեզ շորերով ու մեզ գովեն։ Այսինքն մենք աշխատում ենք ոչ թե նրա վրա, ինչը որ ես եմ, այլ ինչը որ իմնա, էլի, ինչը որ ես ունեմ, ոչ թե ինչը որ ես եմ։ Հիսուսը առաջարկում է եւ մեզ ասում է, որ պատվիրում է, որպեսզի մենք աշխատենք ներքին մարդու վրա, մեր հոգու վրա, որպեսզի մենք փոխվենք։ Մենք բանանենք, որտեղ էս մարմինը Աստված տվել է մեզ որպես տնտեսություն, ինչպես նաև մնացած բաները։ Մենք պիտի սուրբ պահենք այս մարմինը, պիտի հոգ տանենք այս մարմնի վրա, բայց մենք այս մարմինը չենք։ Այս մարմինը պիտի մեռնի, պիտի գնա։ Մենք այն ներսի մարդ ենք, որ Աստված դրել է մեր սրտի մեջ, մենք մեր սրտի մարդ ենք, եւ Աստված ուզում է, որ մենք մեր սիրտը փոխենք։ Եվ փարիսեցիներին, սադուկեցիներին ասում էր, դուք դրսի բաներն եք մաքրում, կրոնական բան ճիշտ ձևեր էին պահում, բայց ձեր ներսը պղտությունով լեցում է։ Ասում են, ներսը մաքրեք, դրսում ամեն բան մաքուր կլինի։ Մենք համաձայն ենք Քրիստոսի հետ։ Ով որ համաձայն է, թող իր ներսը սկսի մաքրել։
Ո՞վ ես դու։ Ոչ թե ինչ ունես դու եւ ինչն ա քոնը։ Մենք ամեն բան թողելու են, ամեն բան, մեր ընտանիքը, մեր երեխեքին, մեր ունեցվածքները, մեր մտքերը, մեր գաղափարները, մենք գնալու ենք դատաստանի եւ դատվելու ենք։ Ոչ թե այն ինչ որ ունեցել ենք կամ ինչն ա մեր եղել, դատվելու ենք թե ինչպիսի մարդ ենք եղել մենք։ Այս հրամանը Աստված դատելու մեզ։ Եվ ինչպիսի մարդ ենք, որ մենք այնպես էլ ապրում ենք այս աշխարհում։ Այսինքն, եթե իմ սիրտը ես մաքրեմ, եթե իմ բգլիկությունը ես հաղթարեմ, իմ ավելորդ ուտելիքի փոխարեն աղքատին կկերակրեմ։ Եթե իմ փառասիրությունը ես հաղթարեմ, փոխվեմ, ուրիշ մարդ դառնամ, ես չեմ մտածի ավելի ճոխ շոհերներ ամ, իմ շոհերից ուրիշին կտամ, այն մերկին կհակցնեմ։ Եթե իմ ներսը փոխվի, այսինքն, եթե իմ ներսը մաքրեմ, ինչպես ասում է մեր Տեր Հիսուսը, այնպես էլ դրսի արդեն գործերը ցույց կտան, թե ով եմ ես։ Բայց գիտեք, գործերով դժվար է դատել, որովհետև մարդիկ, շատ մարդիկ կան, կարծես թե լավ գործեր են անում, բայց նորից կերակրում են իրաց փառասիրությունը, իրաց ներսի, որտեվ մարդիկ բան են անում, ողորմություն են տալիս եւ այնպես փողեր են հնչացնում, հեռուստացույցներով, եսի մինչերով, սաղորետ են ցույց տալի, մարդիկ տվեցին, ես արեցին, են արեցին։ Հիսուս ասում է՝ «Գաղտնի արա»։ Գաղտնի արա, որպեսզի քո հայրը քեզ հատուցանի։ Իսկ այն ինչ որ մարդիկ անում են, ինչի համար որ անում էին, արդեն իրաց վարձքը ստանում են։ Ուրեմն մենք պետք է տեսնենք, նույնիսկ եթե մենք սկսենք Աստծո արածները անել, պետք է մենք նայենք ժամանակ առ ժամանակ, քննենք մեր անձը, ով եմ ես, ինչ եմ ես այս բանը անում։ Անում եմ, որ մարդիկ ինձի գովան, անում եմ, որ մարդիկ իմ համար լավ կարծիք կազմեն, միգուցե անում եմ դրա համար, բայց չգիտենք։ Պետք է մենք քննենք Աստծո խոսքով, տեսնենք ինչ ենք մենք այս բանը անում։ Արդյոք ես Աստծո կամքն եմ անում, թե իմ ուրեմն փառասիրությանը հաղորդ տալու համար, թե իմ այսպես մարդկանց առջև լավ երևալու համար եմ անում։ Ուրեմն մենք այն ենք, ինչ որ մեր հոգում է, ինչ որ մեր ներքին մարդն է, եւ Պողոս առաքյալը ասում է, որ մեր ներքին մարդը պիտի փոխվի, մեր ներքին մարդը պիտի այսպես ամբողջովին մաքրվի, որովհետեւ մենք այս մեր մարմինները պիտի փտեն եւ մենք նոր մարմին պիտի ստանանք։ Եվ եթե այդ հարուցյալ փառավոր մարմինը գա եւ մեր հոգին, որ պղտություններով լեցուն է, միանա այդ մարմինի հետ, Աստված մեզ դժոխ կավարտելու։ Այդ լավ մարմնով, ընտիր մարմնով պիտի գնանք դժոխ։ Բայց եթե մեր հոգին մաքուր լինի, եթե մենք Քրիստոսով մաքրած լինենք մեր բոլոր մեղքերը, մենք պետք է ուրեմն Քրիստոսի հետ գնանք եւ հավիտյանս հավիտենից երկնքի թագավորության մեջ թագավորենք Աստծո հետ։ Բոլոր այն մեղքերը, որ Սատանան ցույց տվեց Եվային եւ Ադամին, բոլոր այն ցանկությունները, աշկի ցանկությունը, ուտելու ցանկությունը, շատ բան ունենալու ցանկությունը, Աստծո նման ունենալու ցանկ, այս բոլոր բաներից Հիսուսը հրաժարվեց եւ նոր մարդը, նոր Ադամը, Հիսուսը մեզ նոր մի ճանապարհ ցույց տվեց, մեզ քրիստոնյաներից, ասելով, որ դուք էլ հրաժարվեք ամեն ինչից, որը խանգարում է ձեզ Աստծուն հետևելու, հրաժարվեք։ Եթե ամբողջ աշխարհն էլ քեզ տան, բայց դու հոգիդ կորցնես, ոչինչ չա։ Ոչինչ։ Այն բանը, որ ես չգիտեմ, ինձ ինչ որ բան ա պահում, քեզ ուրիշ բան, ես չգիտեմ, բայց դու գիտես, եթե չգիտես, խնդրի Աստծուն։ Աստված ասի, ինչն ա քեզ պահում, որ չես կարողանում Աստծուն հետևել, որ չես կարողանում պատվիրանները կատարել, կեսը կատարում ես, կեսը չէ։ Մի մասը անում ես, դրա վրա ես մտածում, ասում ես, տես ես գող չեմ, ու անդադ մտածում ես, որ ես գող չեմ, բայց դու շնացող ես։ Կամ այն մեկը մտածում է, ես շնացող չեմ, բայց ինքը նախանձ է։ Այսինքն, նայ ինչն է քեզ խանգարում, ինչը պիտի փոխես քո սրտի մեջ, եւ անկեղծորեն պիտի զղջաս ու պիտի փոխես, եւ Աստված երբեք զղջացողին, երբեք լացողին, կոտրված սիրտ ունեցողին դուրս չի անում։ Ուրեմն քրիստոնեությունը սկսվում է հրաժարվելուց։ Եթե մենք հասել ենք ինչ-որ մի տեղ որպես քրիստոնյաներ եւ չենք բավարարվում մեր ունեցածով, ուզում ենք ավելին ունենանք, ունենալուց հետո էլ ավելին ենք ուզում ունենանք, չենք կարողանում կիսվենք մեր հարևանի հետ, մեր բարեկամի հետ, առավել եւս մեր քրոջ եւ եղբոր հետ, ուրեմն իմացի, ինչ որ բան կանգնել է քո քրիստոնեական կյանքում, դու նորից պետք է սկսես հրաժարվել, որպեսզի քրիստոնեական աճ ունենաս։ Իսկ Աստված ուզում է, որպեսզի մենք աճենք, չի ուզում, որ մենք գաճաճներ մնանք։ Ահա սրա համար է Հիսուսը ասում, որ մարդը, եթե ուզում է ինձ հետևի, պետք է հրաժարվի իրա կնոջից, իրա երեխաներից, ոչ թե հրաժարվի, այլ պատրաստ լինել երաժարվելու, եթե տեղը գա, այսինքն մենք գիտենք, որ Աստված ասում է, որ մենք պետք է հոգ տանենք մեր ընտանիքի եւ այլն, բայց եթե պետք լինի, եթե հարց լինի Աստված կամ իմ կինը,
Աստված կամ իմ ամուսինը, Աստված կամ իմ երեխան, Աստված կամ իմ ունեցվածքը այս դեպքերում, որ շատ դեպքերում եղել է եւ կարող է մերիտ են լինի, մենք չգիտենք երկիրը ուր է գնում։ Եթե այս պահը գա, եթե ես պատրաստ չեմ հրաժարվելու իմ կնոջից, իմ երեխաներից, իմ ունեցվածքից, իմ մտքերից, તો ես շատ գիտեմ, մեր ամեն ունեցածից եթե ես պատրաստ չեմ հրաժարվելու, ես Հիսուսին արժանի չեմ։ Եվ ես այնտեղ որ կայնած խոսում եմ, ես ասում եմ, ես դու հասկացի դու։ Լրիվ նույնն է։ Եթե ես պատրաստ չեմ հրաժարվելու, ես Հիսուսի արժանի չեմ։ Ուզում եմ առավոտվանից իրիկում կանգնեմ ստեղ քարոզեմ։ Բայց չէ կապ չունի։ Եթե ես պատրաստ չեմ հրաժարվելու, ես Հիսուսին արժանի չեմ։ Աստված է, որ արժանի դառնանք։ Աստված է, որ կարողանանք հրաժարվել։ Եվ մենք այդ օրինակները ունենք։ Մենք տեսել ենք մարդկանց, որոնք հրաժարվել են ամեն ինչից Հիսուսի պատճառով։ Այս եւ գնացել են իրենց կյանքից են նույնիսկ հրաժարվել, մահացել են, երբեք չեն ուրացել Աստծուն։ Մարդիկ գնացել են վանքերում են ապրել, իրենց ունեցածը բաժանել են աղքատներին։ Այսօր ցավոք սրտի մարդիկ քրիստոնյա դառնալով ուզում են շատ ունենալ, ուզում են ավելի շատ ունենալ, ուզում են Քրիստոսին օգտագործել, որպեսզի շատ ունենան։ Եվ դրա համար այսօր մեր քրիստոնեական վիճակը սենց է։ Եվ այս մարկետոլոգների, այս մարքեթինգի, այս գաղափարախոսությունը լցվել է մեր ուղեղների մեջ։ Մենք որպես քրիստոնյաներ մտածում ենք, որ շատ ունենանք, մեզի լավ կլինի։ Անկախ մեզնից ենք դες մտածում, որտեղ մեզի հետի լցրել են, այս մարքեթինգի գաղափարախոսությունը մեր մեջ է։ Ես էս մի կես տարի ամեն օր դրա համար եմ աղոթում։ Ինչ որ բաներ եմ ուզեն ու նեղվում եմ Աստծո վրա, ասում Տեր Աստված, այս բանը չկա, չկա, հետո Սուրբ Հոգին ասում է, բայց չէ որ դու ուխտ ես անում, որ հրաժարվես։ Այն չկա, չես հրաժարվում, ուզում ես ունեն, այսինքն ունենալը կապ չունի, կարա մարդը շատ բան ունենա։ Ոնց որ շատ սրբեր են եղել, որ միլիոններ են ունեցել, միլիարդներ են ունեցել։ Ունենալը կապ չունի չունենալը, կարևորը դու քո սրտի դիրքն է։ Կարո՞ւմ ես հրաժարվես, թե չէ։ Հիշում եք մի անգամ պատմեցի Բարսեղ Կեսարացու ընտանիքի կյանքը, որ այդ Գրիգոր Նյուսացին գրել էր, ասում է, այդ իրանց հայրիկը, իրանց պապին եկել են այդ բանի ժամանակ, հալածանքների ժամանակ, ուրացության ժամանակ, ամեն ունեցվածքը տարել են, լրիվ դատարկին են, լրիվ աղքատ են եղել։ Իրանք որ մեծացել են, ասում է, այնքան էր ունեցվածք, Աստված այնքան ունեցվածք էր տվել, նույնիսկ շրջաններ, գյուղեր, այսպես շրջաններով իրանց է պատկանել, իրանց ընտանիքին։ Եվ Գրիգոր Նյուսացին ասում է, այս ոնց եղավ, լրիվ տարել էին մեր ձեռի ծախար, լրիվ, այդ քանի որ իմ հերը, իմ պապը չէր հրաժարվել, իմ մաման չէր հրաժարվել քրիստոնեությունից, ամբողջ ունեցվածքը տալել էր կայսրը։ Էս ոնց եղավ սենց, այսքան Աստված տալիս է, որտեղ իրանց սիրտը գիտի։ Այսինքն հարցը ունեցվածքը չի, ճիշտ հասկացեք, ես ունեցվածքի դեմ չեմ քարոզում հիմա, քարոզում եմ մեր սրտի կապվածությունը այդ ունեցվածքի։ Եվ Աստված գիտի մեր սրտը, դրա համար մեզ չի տալի, որտեղ գիտի, որ ես բանը ինձ տա, ես չեմ կիսվելու, իմ դժողքի տեղը ավելի եմ խորացնել։ Հա, հա, մի մտածի, որ բանը կիսվելու ես, Աստված քեզնից լավ գիտի, որ չես կիսվելու, որ կիսվողներ կտար։ Կարո՞ղ Աստված չի ուզում մենք շատ ունենանք, Աստված ուզում է, որ մենք երկինք մտնենք, այս ունեցվածքը բանը լրիվ անցնելու է, սիրելի քույրերս և եղբայրներս։ Դրա համար եմ ասում, կարևորը թե ով եմ ես, ոչ թե ինչ ունեմ ես, այս ամեն ունեցվածքը, այս ամեն բանը կախված նրանից, թե ով եմ ես, այդպես կօգտագործեմ արդեն։ Եթե ես քրիստոնյա եմ, իմ ունեցվածքը Քրիստոսի ուզած ձևով կօգտագործեմ։ Եթե քրիստոնյա չեմ, անունով եմ քրիստոնյա, իմ ուզած ձևով կօգտագործեմ։ Ոչ թե Աստծո փառքի համար, այլ իմ փառքի համար, ոչ թե Աստծո եկեղեցուն կերակրելու, այլ իմ անձը կերակրելու համար։ Սա շատ պարզ է, շատ պարզ է, բայց շատ դժվար է իրականացնել, որտեղ մենք չենք կարողանում հրաժարվել մեր անձից, մենք չենք կարողանում ուրանալ մեր անձը, մենք չենք կարողանում ուրանալ ոչ մի բան, մենք ուզում ենք ունենանք թե Քրիստոսին, թե մամոնային, մենք ուզում ենք ծառայենք թե Աստծուն, թե փողին, բայց հնարավոր չի։ Սա ուրեմն չլնող բանը։ Ուրեմն այդ կինը երկու լոմակ ցես, մենք էլ մեր հոգին եւ մեր մարմինը պետք է նվիրենք Աստծուն։ Եվ ես երբ որ աղոթք եմ անում եւ առաջարկում եմ ձեզ նույն աղոթքը անել, ես իմ կնոջը, իմ երեխաներին, իմ մորը, իմ քրերին, իմ բարեկամներին, բոլորին նվիրում եմ Աստծուն։ Ասում Տեր Աստված, մանավանդ ամենադժվարը երեխեքին նվիրելն է, գիտեք։ Ինձ միշտ թվում է, ես ինչ-որ բան կանեմ, իմ երեխուն կփոխեմ կամ, բայց եւ ամեն անգամ ես նվիրում եմ Աստծուն, ամեն անգամ։ Ես վերջերս մի եղբայր երեկ է դրսից, հետո խոսած ասեց, բանը, դու չես վստահում Աստծուն, որ ամեն օր երեխեքիդ համար աղոթք ես անում։ Մի անգամ արա հերիքը։ Ես ու Աստղիկ քույրն էինք իր այդ խոսում։ Ասում էի, բայց Աստված միտեղ էլ ասում, հա, վստահությունը ուրիշ բան է, միգուցե չեմ վստահում, չգիտեմ, բայց Աստված ուրիշ տեղ էլ ասում, անդադար աղոթք արեք, չէ՞։
կնոջ օրինակը բերելով ասում է աղոտ քարեք այնքան ինչը որ ստանաք։ Կակրաս վստահել են նա որ անդադ աղոթես որ ստանաս։ Չգիտեմ, ամեն մեկիս հավատի չափով աստված թողմես տա։ Միգուցե եղբայրը այնքան վստահել, մի անգամ աղոթելա, վերջացրելա, բայց իրա պատմելով իրա բոլոր երեխաները անհավատ էին։ Եվ 20 տարի անցել էր եկել էին իրանց տուն, ինքը ստեղ էր, Երևանում էր, կինը զանգի ասել տղես աղջկա հետ եկելա, նենց էլ ուրախացել բան ասել եկել են մեր տուն բացած։ Չգիտեմ, իրանց քարոզները, իրանց կյանքերը, Աստված բոլորի հետ, չեմ դատում ոչ մեկին, բայց մենք հավասարակշիռ ավետարանը լսած լինելով մեր եղբայրակության ղեկավարներից, քարոզներից, մեր հայրերի գրքերը կարդալով հասկանում ենք, որ մենք պետք է հրաժարվենք ամեն ինչից և վստահենք Աստծուն, ամեն ինչում վստահենք Աստծուն։ Եվ այս վստահությունը այն է, որ մենք ամեն օր նորոգենք մեր սիրտը, ամեն օր մեր ունեցվածքը տեսնենք, ինչ ունենք, ինչ չունենք, ով եմ ես, արդյոք ես փոխվել եմ, արդյոք ես ավելի վատն եմ գնացել, իմ հոգին, իմ մարմինը, ինչ որ ես եմ, ինչ որ ես ունեմ, ինչ որ իմ մոտ կա, ամեն բան տանք Աստծուն, ամեն ինչ օգտագործենք Աստծո համար։ Այսպես է քրիստոնեությունը, սա է քրիստոնեությունը, փորձեք էսի ապրել, փորձեք սկսել և տեսեք ինչ արնելու Աստված։ Եվ այստեղ կանգնող քարոզիչները, որ հիմա ես դե կանգնած խոսում եմ, եւ այդտեղ նստածները, եթե սկսեն ապրել, այն ժամանակ կտենանք ինչ կլինի։ Բայց քանի որ մենք ընդամենը կարդում ենք ավետարանը, ընդամենը կանգնում ենք, խոսում ենք, բայց ոչ մի բան չենք անում մեր խոսքերից, ընդամենը լսում ենք, ասում ենք ճիշտ է, կամ կարդում ենք հայերի խոսքերը, որպեսզի շատ բան իմանանք, այս շատ բան իմանանք, շատ էլ կդատվենք, բայց ոչ մի բան չենք անում, դրա համար ոչ մի բան չի փոխվում։ Իսկ ես գիտեմ մարդիկ, որոնք շատ քիչ բան գիտեն, բայց ապրում են և Աստված օրհնում է։ Ինչը որ գիտեն և ապրում են և Աստված օրհնում է։ Եվ օրհնում է այն բանով, որ մարդիկ աղու լույս են դարել իրենց ուրեմն շրջապատի մեջ։ Մի մեծ սուրբ կար, հայր Անտոն Անապատական, լսել եք բոլորը։ Մի օր կայսրը ուզում է իրան տեսնի և կանչում է։ Այդ իսկ այդ հայր Անտոն Անապատականը սուրբ հոգով լեցուն մի մարդ էր, շատ, շատ լեցուն։ Եվ անապատականների այսպես հայր էին ասում, այսինքն այդ ունեցվածքը թողել հեռանալու սկիզբ էր դրել աշխարհում։ Մտածում է, գնա թե չգնա, գնա թե չգնա, եւ մոտենում է մի մարդու, որին անվանում էին Պողոս Պարզամիտ։ Անգրագ էր, պարզ մարդ էր, բան չգիտեր համարյա, էլի։ Իսկ Անտոն Անապատականը շատ մեծ գիտություն ուներ։ Տենում է, չգիտի, գնա չգնա, գնում է այս Պողոս Պարզամիտի մոտ, ռուսերեն ասում են նայ պրաստեյշի, այսինքն ամենապարզ, պարզագույն մեկի մոտ։ Եվ ասում է, ինչ ես ասում, եղբայր, կայսրը կանչում է, գնամ թե չգնամ։ Ասում է, չգիտեմ, եղբայր, եթե գնաս, կլինես Անտոն, իսկ եթե չգնաս, կլինես Անտոն մեծ։ Այսինքն, այս մարդը միգուցե շատ գիտություն չուներ, շատ բան չգիտեր, բայց հաստատ լսում էր Աստծո ձայնը և պատասխանում էր Աստծո ուզածով։ Այսինքն, ինչը որ մենք գիտենք, դա էական չի, ինչը որ մենք ունենք, դա էական չի, այլ այն էական, ինչ ենք մենք, ով ենք մենք, ով եմ ես, սա է էականը, մենք սրա վրա աշխատենք, սիրելի քույրերս և աղբայրներս, եւ այսօրվա ավետարանի ուտը երկու լուման, ինչ որ ուներ այդ կինը տվեց Աստծուն, ինչ որ ուներ, որովհետև իրան ինքը այդպիսի մարդ էր, ինքը Աստծոն նվիրված մարդ էր, ինքը հավատում էր Աստծո խոսքին, հավատում էր, որ ոչ միայն հացով չի ապրում, միայն հացով չի ապրում, որ Աստված իրան կհայթայթի։ Ինքը իր հավատը ցույց տվեց իր գործերով։ Եկեք մենք էլ փորձենք հրաժարվել, մանավանդ որ Աստված մեզ չի առաջարկում լավ բաներից հրաժարվել, Աստված մեզ առաջարկում է վատ բաներից հրաժարվել, մեղքերից, բղծություններից, անօրենություններից, մենք էլ չենք ուզում հրաժարվենք ախր, ի՞նչ լավերից ենք հլը խոսում։ Եկեք սկսենք մեր մեղքերից հրաժարվել, հետո մեր ունեցվածներից էլ կհրաժարվենք Աստծո համար։ Եվ եթե մենք չսկսենք այսօր մեր մեղքերից հրաժարվել, եկուզ մյուս օր, որ հալածանքները գան, մենք չենք կարողանալու հրաժարվել։ Մենք ուրանալու ենք Հիսուսին, մենք հաստատ Հիսուսից ենք հրաժարվելու, ոչ թե մեր ունեցվածքից, մեր կյանքից կամ մեր ընտանիքից, հաստատ մենք Հիսուսից ենք հրաժարվելու։ Այս հաստատ իմացեք, մի մտածեք, այսպես բաներ եմ խոսում, հեքիաթներ եմ խոսում, եկեղեցու պատմությունը այսպես սա է ցույց տալիս։ Մարդիկ, ովքեր Հիսուսի խաթեր չեն ուզում հրաժարվել, փոքրիկ բաներից կամ մեծ բաներից, Հիսուսից են հրաժարվում ի վերջո։ Աստված տա ոչ մեկս այդ մարդը չլինենք։ Աստված տա մենք սկսենք հրաժարվել, սկսենք մեր քրիստոնեական կյանքը վերջապես ու փառավորվի իր Սուրբ Անունը։ Նենց եմ ուզում, որ Աստծո Անունը փառավորվի։ Այս ամբողջ ես խոսածից իմաստ էսա, որ մենք չփառավորվենք, մեր գործերը, մեր արածը, մեր անձը թող փառավորի մեր երկնավոր Հորը, որ երկնքում է և իր որդուն ուղարկեց մեզ համար։ Թող փառավորվի իր Սուրբ Անունը, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։